Ուզում եմ խոսել Նոր Նորքի թաղապետարանի դեպքից։ Շատ հաճախ, որովհետև մոռացվում է սկիզբը եւ վերջը, ինչ ա ուրեմն տեղի ունեցել։ Ակտիվիստ Արթուր Չախոյանը խնդիր ա տեսել մանկապարտեզի շինարարության հետ կապված, ծախսված գումարների, մսխումների հետ կապված, դրա մասին հարց ա բարձրացնում, հետո հետևում ա թաղապետի զանգը, սեռական բնույթի հայհոյանքները, որին ի պատասխան Արթուրը եւ Մեսրոպ Մանուկյան Երևանի ընդդիմադիր ավագանու անդամը քաղաքական ակցիա են իրականացնում եւ այն ինչ ասել ա թաղապետը շատ բան ձևով, պատկերավոր ձևով նկարի հետ կապված են անում եւ հաջորդ օրը բոլորիս հայտնի ծեծն ա լինում։ Թաղապետը իր ընդունարանում ծեծում ա Արթուր Չախոյանին։ Ու սրան հետևում ա քաղաքացիական պայմանագիր խմբակցության հայտարարությունը քաղաքապետարանի, որ իբր քննադատելով այս երևույթը, բայց շատ շեշտը դնում են, այ բայց իրավապահները ինչի մի օր առաջ չեն հստակ գնահատական տվել ու դրան արդեն հետևում այն, որ ի վերջո ավելի խիստ մեղադրանք ա դրվում ծեծվողի վրա, քան այն մարդու վրա, ով ծեծել ա։ Ու ինչ ա ասում հետաքրքիր ա Նիկոլ Փաշինյան դրա հետ կապված, ասում ա դե ընդհանուր այսպես չընդունելով բռնությունը, ասում է դե մարդ ա կարող ա ինքնատիրապետումը կորցնել։ Հիմա օրինակ, երբ Արմեն Գրիգորյանը անհաջող միտք ա արտահայտել ժամանակին, դրա դիմաց չեն ասել, մարդ ա կարող ա սխալ արտահայտվել, այլ տարել են կալանքի ու ի վերջո այդ մարդը մահացել ա դատարանի դահլիճում։ Երբ օրինակ գիտնական Ղարիբ Բաբայանը բորբոքվել ա ադրբեջանցիների հետ ադրբեջանական ակցիայից Հայաստանի Հանրապետության հրապարակում, չեն ասել մարդ ա տուն տեղ կորցրած, ամեն ինչ կորցրած ու սխալ բան չի էլ ասում, այլ կալանքի միջնորդություն են ներկայացնում, տանում են դատարան։ Երբ որ Վազգեն Սաղաթելյանն ու Նարեկ Սամսոնյանը եթերից խոսում են YouTube-յան ալիքով բավական բաց այս իշխանությունների մասին, չեն ասում մարդ են, ի վերջո էլի սխալ բան երևի թե չեն ասում, այլ տանում են կալանքի, մի հատ էլ սենց դեմքը սեղմելով ասֆալտին, այդ ձևերով։ Կա Սարգսի Օհանջանյան եւ Նարեկի Մութաֆյան դեպքը։ Նույն ձև դատավորին ասել են, օրինակ, դուք ձեզ համարում եք Նիկոլ Փաշինյանի որակումները ընդունում եք, վնգստացող դատավոր համարում եք, տարել են կալանքի, 2 ամիս կալանք, մինչև հիմա էլ կարծեմ գործը գնում է։ Զոհվածի ծնողի հետ կապված դեպքը, իմ հետ կապված դեպքը, որ չեն ասում, հետ ենք պտտվել խաղաղ ցույցի ընթացքում, հասկանանք լացող աղջկա ձայնը ինչից է գալիս, չէ, ոստիկանական մեքենայի մեջ խոշտանգում, հետո կալանք, հետո մնացած գործերը։ Հիմա այս ամեն ինչի վերաբերյալ ասում են դե մարդ ա։ Քննչականի ղեկավարն էլ լուրջ դեմքով երեկ փորձում էր համոզել, որ ծեծը ավելի թույլ հանցանք ա, այն ինչ արել են իրենք ավելի թույլ հանցանք ա, քան օրինակ Սամվել Վարդանյանի դեպքը։ Հասկանում եք, սա լուրջ չի, այս երկակի ստանդարտները ուղղակի ճճացնում։